Եվրոպական խորհրդարանի պատգամավորները զգուշացնում են Ադրբեջանի իշխանություններին, որ աշխարհը ուշադրությամբ հետևում է եւ թույլ չի տալու Արցախի հայկական մշակութային ժառանգության ոչնչացում։ Թուրքիայի Դիարբեքիր քաղաքում ծնված, ազգությամբ քուրդ, բայց այժմ Շվեդիան ներկայացնող պատգամավոր Էվին Ինջիրը նշել է, որ Ադրբեջանն այժմ համակարգային փորձեր է անում Լեռնային Ղարաբաղում հայկական հարուստ պատմությունն ու մշակույթը վերացնելու ուղղությամբ։ Ինջիրի խոսքով Ադրբեջանի հարձակումը հայկական մշակութային ժառանգության վրա հարձակում է Հայաստանի վրա, եւ ամենակարևորը հարձակում է Հայաստանի ապագա սերնդների վրա։ Պատմությունը վերաշարադրելու միջոցով գերիշխանության հասնելու համար Ադրբեջանը դիմում է մշակութային գանձերի ոչնչացմանը, որոնք ապագա սերունդները այլևս չեն կարողանա վայելել։ Սա մի բան է, որը ես իմ քրդական արմատներով տեսել եմ իմ ժողովրդի և մեր ինքնության հանդեպ Թուրքիայում, հայտարարել է Եվրախորհրդարանի պատգամավորը։ Հետևաբար մենք կոչ ենք անում Ադրբեջանին հավատարիմ մնալ իր միջազգային պարտավորություններին, հատկապես հաշվի առնելով իր անդամակցությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որը հստակորեն արգելում է մշակութային ժառանգության ոչնչացումը։ Բավական է, հերիք եղավ, բոլ եղավ, հայտարարել է Էվին Ինջիրը, ազգությամբ ուկրաինացի խորհրդային միության հետախուզության աշխատակից Յուրի Շվեցը օրերս նշել էր. Մի շարք երկրներ ներառյալ այսպես ասած նախկին խորհրդային միության տարածքում գտնվող նորանկախ պետությունները գաղտնի բանակցել են Մոսկվայի հետ և պայմանավորվել օգնել նրան շրջանցել այս շփաթ սահմանված պատժամիջոցները։ Այդ երկրներն են Վրաստանը, Ադրբեջանը և Հայաստանը, նաև Թուրքիան և Իրանը, ասել են նա։ Շվեցը նշել է, որ հնարավոր է Թբիլիսին դառնալ Ռուսաստանի օթային ճանապարհները կապող հանգույց, այսինքն զինամթերքը գնա Թբիլիսի, կնքվի որպես վրացական ապրանք։ Այս գործն արդեն ընթացքի մեջ է։ Վերջին երկու օրերի տվյալներով Վրաստանում գրանցված է մոտ 200 ռուսական ընկերություն, որոնք նախատեսում են մասնակցել այս գործողությանը, ասել է Շվեցը։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը նշում է, որ հետևել է Շվեցի վերլուծություններին և ընդգծում է, որ իրականությանը մոտ են այն պնդումները, որ Ռուսաստանը կփորձի հետ խորհրդային երկրներին ներքաշել արևմտյան պատժամիջոցներից խուսափելու գործընթացում։ Այս առումով ուզում եմ հստակ մեջբերել Հայաստանի արտգործնախարարության հայտարարությունը ակտիվ չեզոքության մասին։ Դա կարծում եմ բավարար է և ամենաօպտիմալ տարբերակն է, որ Հայաստանը կարող է իրեն թույլ տալ։ Սակայն ցավն այն է, որ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությանը ոչ միայն ուղղակի պետական կապերով կփորձի ներքաշել իր գործերում, այլ նաև գողապետության, մաֆիայի, 5-րդ Շարասյան միջոցով։ Ղարաբաղյան պատերազմի մեր ողբերգությունը հենց դա է, ընդգծել են նա։ Շիրինյանի խոսքերով, մենք որևէ դեպքում, որևէ ձևով իրավունք չունենք այդ գործի մեջ խառնվելու, մանավանդ որ դեմոկրատական աշխարհի մաս կազմելը մեր արտաքին քաղաքականության հիմնական գիծն է։ Պետք է գնալ մինչև վերջ, թույլ չտալու, որ մեզ ներքաշեն նման գործերի մեջ, որը մեզ բացի վնասից որևէ օգուտ չի կարող տալ։ Հայաստանը ազատ ու անկախ պետականության մասին հռչակագիր ունի։ Գործում ենք անկախության հռչակագրին համապատասխան։ Մենք չպետք է ներքաշվենք այս պատերազմին որևէ ձևով։ Քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը ևս համարում է, որ Հայաստանը կարող է հայտնվել այն երկրների ցանկում, որի միջոցով Ռուսաստանը կփորձի շրջանցել արևմտյան պատժամիջոցները։ Թե ինչ եղանակով դա կլինի, հիմա դժվար է գուշակել, բայց բնական է, որ այն պետությունները, որոնք նման տեսակի համագործակցություն են ունենալու Ռուսաստանի հետ, նույնպես հայտնվելու են այդ տնտեսական շրջափակման մեջ, ասում է Ղուկասյանը։ Թե ինչ տեսքով ինքը կսահմանափակի մեր կառավարության հնարավորությունը այդպիսի գործողություններ անելու հարցում, հիմա դժվար է ասել, բայց ակնհայտ է, որ դա մեծ խնդիր չէ ու հեշտությամբ կարող է իրականացվել։ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, թե Բաքուն Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ առաջարկների նոր փաթեթ է ներկայացրել Երևանին և հիմա սպասում է պատասխանի։ Եթե Հայաստանն անկեղծորեն ցանկանում է կարգավորել հարաբերությունները, սա շատ լավ հնարավորություն է նրանց համար, ասել է Ջեյհուն Բայրամովը։ Բայրամովը առաջարկների բովանդակությունը չի գաղտնազերծել, բայց հայտնել է որոշ մանրամասներ։ Ըստ այդմ, խոսքը մեկ էջանոց փաստաթղթի մասին է, որը բաղկացած է 5 կետից.
Դրանք բոլորը միջազգային հարաբերությունների սկզբունքներ են, արտասովոր ձևակերպումներ չկան, ասել է նա հավելելով, թե փաստաթուղթը վերջերս է ներկայացվել, թե ում միջոցով և կոնկրետ երբ Ադրբեջանի արտգործնախարարը չի ասել, փոխարենը նշել է, որ սա առաջարկների նոր փաթեթ է, քանի որ նախորդին Հայաստանը չէր արձագանքել. Թե հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից բացի այդ սկզբունքները էլ ինչ հարցերի են առնչվում, Բայրամովը չի ասել, սակայն նշել է, թե Հայաստանի պատասխանը պարզ կլինի շուտով, ինչից հետո Բաքուն կձեռնարկի համապատասխան քայլեր։ Պաշտոնական Երևանն այս հայտարարությանը դեռ չի արձագանքել, Բաքվի առաջարկները չի մեկնաբանել։ Բայրամովի հարցազրույցից ժամեր առաջ, սակայն, արտգործնախարարությունը հայտարարել էր, թե Երևանը առաջիկայում կարող է դիմել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններ նախաձեռնելու համար։ Արտգործնախարարության խոսնակը մասնավորապես հայտնել էր, քանի որ երկու երկրները ուղիղ բանակցությունների հարուստ փորձ չունեն, իսկ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրմանը պետք է նախորդի բանակցային գործընթաց, Հայաստանն առաջիկայում թերևս կդիմի ԵԱՀԿ միջնորդներին Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններ նախաձեռնելու հարցով։ Հարցը ներկայումս գտնվում է մշակման փուլում, հայտարարել է Վահան Հունանյանը։ Քաղաքագետ Արմեն Վարդանյանը կարծում է, որ նման պայմանագրի ստորագրումը քիչ հավանական է, և դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Նախ և առաջ ես չեմ կարծում, թե Հայաստանի իշխանությունները պատրաստ են և կգնան այդպիսի պայմանագրի ստորագրման, որովհետև ադրբեջանական կողմը, որպես նման պայմանագրի ստորագրման նախապայման, առաջ է քաշում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու հարցը և առհասարակ Ղարաբաղի հարցի փակումը։ Իմ կարծիքով Հայաստանի իշխանությունները դրան չեն գնա, ասում են նա։ Ըստ Վարդանյանի, հայկական կողմի նախաձեռնողականությունն այս հարցում ավելի շատ տակտիկական հնարք է, և հայկական կողմը կամ ժամանակ է ձգձգում, կամ էլ այլ նկարտումներից ելնելով է նման հայտարարություն արել, բայց չեմ կարծում, թե հայկական կողմը կգնա այդպիսի քայլերին։ Հաջորդ հանգամանքն ըստ Վարդանյանի այն է, որ Ռուսաստանին դուր չի գա Հայաստանի ու Ադրբեջանի հաշտեցումը։ Նրան ձեռնտու է, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը մնա չլուծված, որպեսզի երկու կողմերի վրա ճնշման լծակներ ունենա։ Եթե իրենք հասկանան, որ նման բան է տեղի ունենալու, ամեն ձևով կփորձեն դա խափանել։ Կարծում եմ, հայկական կողմից ավելի շատ տակտիկական քայլ է, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Ալիևը մի քանի անգամ հայտարարել է, որ իրենք առաջարկել են Հայաստանի իշխանություններին կնքել խաղաղության պայմանագիր, բայց Հայաստանը մերժել է կամ նշել, որ այս պահին պատրաստ չէ։ Ինչ վերաբերում է Բաքվի կողմից այժմ ներկայացված առաջարկներին, որոնք դեռ գաղտնազերծված չեն, Վարդանյանը նշեց, եթե իրենց պայմաններով լինի այդ խաղաղության համաձայնագիրը, ապա բնականաբար շատ ուրախ կլինեն ու կհամաձայնեն այն կնքել։ Իրենց պայմաններն այն է, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի արտաքին ամբողջականությունը, սահմանագծում և սահմանազատում իրականացվի, ինչի մասին իրենք բազմիցս նշել են,